աշխարհի ամենահամեղ բուրգերն ենք պատրաստում, դե իհարկե ամուսնուս հետ միասին սկսեցինք։ Նախապատրաստում ենք յուղաթուղթը, տավարի աղացած մսով ձևավորում ենք գնդիկ, տեղափոխում յուղաթղթի վրա, տափակեցնում, փակում երկու կողմից և տեղափոխում ենք սառցախցիկ։ Այնուհետև կտրատում ենք լոլիկը, սոխը, մարինատ վարունգը, դե իհարկե կլոր-կլոր և անցնում ենք մսի տապակման պրոցեսին, որի հարցում ինձ օգնել է Գորենի բրենդի էլեկտրոգրիլը։ Այն ունի 1800 վատ հզորություն, ջերմաստիճանը կառավարելու կոճակ և ամենակարևորը՝ ծխահեռացման համակարգ, ինչը ինձ համար շատ կարևոր էր։ Եվ եթե դուք էլ ուզում եք հենց նույն էլեկտրոգրիլից, պարտադիր մասնակցեք մրցույթին, որի պայմանները շատ պարզ են, կգրեմ գրառման բաժնում, պարտադիր կարդացեք բոլոր կետերը։ Այնուհետև միսը տապակելուց հետո տապակում ենք հացը, ավելացնում պանիր, այդ ընթացքում պատրաստում ենք պարզագույն սոուս, որը շատ համեղ է, և վերջ սկսում ենք հավաքել մեր բուրգերը։ Պարտադիր պահպանում ենք հոլովակը, լայքում ենք և պատրաստում։ Չենք էլ մոռանում մասնակցել մրցույթին։ Բարի ախորժակ։